Խոսք ասեմ, այն ինչը որ պետք է ասեմ, բազմիցս դուք լսել եք, բայց ես Աստծուն շնորհակալ եմ, որ հնարավորություն ընձեռնվեց այսքան մոտիկ տարածությունից նայեմ ձեր աչքերի մեջ եւ ասեմ, որ դուք գողացել եք իմ հայրենիքը։ Դուք գողացել եք իմ հայրենիքը, դուք շարունակում եք գողանալ իմ հայրենիքը։ Դուք, մի րոպե, մի րոպե, դուք իմ ազգի մի ամբողջ երիտասարդ սերունդ եք ոչնչացրել։ Դուք լավ եմ արել։ Ես իմ սրտի խոսքն եմ։ Դուք գողացել եք իմ երեխեքին։ Դուք գողացել եք իմ եղբորը։ Դուք իմ եղբորն եք գողացել։ Դուք գողացել եք իմ ուրախությունը։ Ձեր հարցին ես հիմա հարցով պատասխանեմ։ Դուք գիտեք քանի բարձրաստիճան սպա, բարձրաստիճան սպա, բռնի անհետացած եւ կամ անհետ կորած բարձրաստիճան սպա ունեք, քանի հատ ունեք։ 197 անհետ կորած։ Անհետ կորած, քանի բարձրաստիճան, ես ասում եմ, քանի բարձրաստիճան սպա ունեք բռնի անհետացած։ Ընդհանուր բռնի անհետացածների թիվը 197 է։ Ինձ համար բարձրաստիճան, ցածրաստիճան կապ չունի։ Որ անհետ բռնի անհետացած։ Մեզ կոտորել։ Ում ձեզ կոտորել։ Դուք մեզ կոտորել եք։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, Հանգիստ, հանգիստ, մի րոպե, ապահով եք իմ խոսքը, ապահով եք իմ խոսքը։ Ուրեմն դուք փորձեցիք մեզ կզացնել, մենք չենք կզել։ Դուք կներկայանաք, դուք կներկայանաք, բժշկական գիտությունների թեկնածու որտեղ եք աշխատում դուք։ Որտեղ եք աշխատում։ Չէ, ասա, որտեղ եք աշխատում։ Մենք առողջության ապահովագրություն ենք ստեղծել, մենք պետություն ենք ստեղծել։ Ուրեմն, լսեք, լսեք, ի՞նչն եմ քանդում, ի՞նչն եմ քանդում։ Փորձեցիք մեզ կզացնել։ Դուք ովքեր եք։ Եթե դուք ռոբն եք, մենք քեզ կզացնելու ենք։ Եթե դուք ռոբն եք, ռոբին էլ ենք կզացնելու, Կալուգացուն էլ ենք կզացնելու, Գագոյին էլ ենք կզացնելու, Սերժին էլ ենք կզացնելու։ Եթե դուք ռոբն եք, ռոբին կզացնելու եմ, ռոբին կզացնելու եմ։ Հիմա եմ անել, կզացնել եմ և կզացնելու եմ։ Եթե դուք ռոբն եք, ռոբին կզացնել եմ և կզացնելու եմ։ Ես հայ եմ։ Ես հայ եմ։ Հայ ես, ես պետություն ունեմ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ձեր ռոբը գնդակահարել է, գնդակահարել է։ Ես չեմ գնդակահարել։ Ես հարի, ինձ ձեր ասած, ինձ ռոբը դուք, տասնյակներով ես բավարար չափով ձեզ լսեցի, բավարար չափով ձեզ լսեցի։ Կզած մարդ։ Ուրեմն, եթե դուք ռոբն եք, եթե դուք ռոբն եք, ռոբին կզացնելու եմ, ռոբը նստելու է, ռոբին սատկացնելու եմ, Կալուգացին էլ եմ սատկացնելու։ Կալուգաց դուք եք կզել, դուք եք որ փախել եք, փախել եք, ռոբը, մի րոպե, արի մի րոպե մի գնա, ռոբը, Սերժը և մյուսները, ովքեր, մի րոպե, հանգիստ, լսեք, ես ձեզ լսեցի, դուք էլ ինձ լսեցիք, ես ձեզ լսեցի, ուրեմն այն մասկեքով, որ Ղարաբաղի ակցենտով խոսում են, դրանք փախածներն են, փախածները, Ֆերրարի ֆորսաժով փախել են պատերազմին, մեր երեխեքին էլ լքել են, մեր երեխեքին էլ լքել են, լքել են, Ռոբին էլ են կզացնելու, Սերժին էլ են կզացնելու, Կալուգացին էլ են կզացնելու, Գագոյին էլ։ Մի լավ բան անեի, 8 տարի հնարավորություն։ Հեսա կասեմ, առողջության ապահովագրություն, թոշակ, բնակարան, մի միլիարդ, մի միլիարդ, մի միլիարդ։ Քո հետ խոսալու չունեմ, ես էլ Բան չեք եկել, ոչ, ոչ, կանգնեք, կանգնեք և պետք է լսեք։ Ես կանգնեք և ասում եմ, կանգնեք և լսեք, կանգնեք և ես ասում եմ, այն Ղարաբաղի ակցենտով, մի րոպե, այն Ղարաբաղի ակցենտով, լսեք, լսեք, Ես Ղարաբաղի ակցենտով որ մասկետով, մի րոպե լսի, մի րոպե սպասեք, Ղարաբաղի ակցենտով, մի րոպե սպասեք։ Շատ լավ ես ճանաչում։ Շատ լավ է։ Մի րոպե։ Իհարկե լավ է։ Ասում եմ, Ռոբիտ կզացնելու եմ, Ռոբիտ կզացնելու եմ, չոքցնելու եմ, սատկացնելու եմ, պանդացնելու եմ, կզացնելու եմ, սատկացնելու եմ, չոքացնելու եմ։ Ողորմելիներ։ Ողորմել եմ դուք եք։ Ու ասում եմ, այն ինչ էիք անում։ Երկիր ենք սարքում, պետություն ենք սարքում։ Քանդել ես երկիրը։ Դուք եք քանդել, դուք եք քանդել, Ղարաբաղով թարանել եք։ Եվ ես ասում եմ, այն Ղարաբաղի ակցենտով մասկավորվածները, որ բան են տարածում վիդեոն, դուք փախած լակոտներ եք, հանեք ձեր մասկեթերը, հանեք ձեր մասկեթը, այս տահակներ, այ փախածներ, այ մեր երեխեքին հակառակորդի առաջ մենակ Ղարաբաղի ակցենտով մասկեքով վիդեո են տարածում։ Ասում ենք, դուք վախկոտ համբալներ եք, ովքեր փախել եք մարտադաշտից։ Հանեք ձեր մասկեքը, հանեք ձեր մասկեքը, Ռոբի լակոտներ, Սերժի լակոտներ, Գագոյի լակոտներ, կալուկ, չոքցնելու եմ սաղիք, հատ-հատ մասկեքները կոխելու եմ համապատասխան տեղերը։ Իմացա։